Ճիշտն ասած, ես մոտեցել եմ ամբիոնին պարոն Դանիելյանին արձագանքելու համար։ Պարոն Դանիելյան, շատ դուք գեղեցիկ եք խոսում, եթե կոնտեքստը կտրենք, հա, եթե չլինեիք Դաշնակցությունից, եթե իշխանության եղած չլինեիք 20 տարի, հա, շատ, հա, ուղղակի բառերը, հա, գեղեցիկ բառեր են։ Ում վրա եք մուննաթ գալիս աղբավայրերի համար։ Մեր օրոք է կառուցվել Հայաստանում առաջին աղբավայրը, որը համապատասխանում է միջազգային ստանդարտների նվազագույն շեմին։ Պատկերացնում եք ինչի մասին ենք մենք խոսում։ Գոյություն ունի թափոնների կառավարման բուրգ, երեխեք ջան, էս լսեք, կարևոր բան է։ Հա։ Ուսանողներ, լսեք, սա շատ կարևոր է։ Գոյություն ունի թափոնների կառավարման բուրգ հասկացություն, որպեսզի դուք պատկերացնեք, թե ինչի մասին է խոսքը, այդ բուրգի գագաթին գտնվում են, օրինակ, Շվեդիայի նման պետությունները, որտեղ ուրեմն թափոններից մնացուկը կարող է լինի, չասեմ, կես տոկոս, 1%, էդ էլ այդ այրված թափոնի տակի մոխիրն է, էդ էլ տանում են անտառներում որոշակի կանոններով, այսպես շաղ են տալիս, անցնում է հողի մեջ, մի խոսքով էլի տարրալուծվում է, այսինքն կարելի ասել զրո թափոն ունեն։ Դա բուրգի գագաթն է։ Հետո կան այլ մակարդակներ թափոնների կառավարման եւ թափոնների կառավարման ստորին ընդունելի շեմը, ստորին ընդունելի շեմը, գիտեք որն է։ Կոտայքում կառուցված մեր կողմից կառուցված նոր աղբավայրն է։ Ինչ այն իրանից։ Հողի մեջ փորվում է փոս, սենց գոգավորություն, կատարվում են որոշակի ինժեներական աշխատանքներ, դրենաժային համար նախատեսված, որ տակի ուրեմն հեղուկները գնան, ուրեմն տոլով, ձութով, ամեն ինչով, սա երկար բարակ չասեմ, աղբը հավաքվում է ուրեմն մի շերտով, վրայից լցվում է հողի շերտ, հետո նորից մի շերտ աղբ, հետո նորից մի շերտ հող, այդպես այդ փոսը լցվում է, հետո փոսը դառնում է այսպես բլուր, էլի շարունակում է լցվել, վերջում էլի նորից հող է լցվում ու կոնսերվացվում է։ Աղբը մնում է մեջը, սա ասում ստորին, հնարավոր ստորին քաղաքակիրթ, քաղաքակիրթ տարբերակների ամենաստորին շեմն է։ Մնացած ինչ կա Հայաստանում ստորին շեմից ներքև է։ Այդ թվում եւ Նուբարաշենն։ Ես ասում ոնց որ 18 թվին է Նուբարաշենի աղբանոցը ստեղծվել, ժողովուրդ ջան, այսինքն կամ ոնց որ 18 թվին առաջին անգամ, բան, 25 թվին առաջին անգամ վառվել այդ աղբանոցը։ Չէ, Արգիշտի ժամանակ այդքան բնակչություն չկար եւ ընդհանրապես աշխարհում բնակչության եւ արտանետումների հետ կապված այդ խնդիրները չկային այն ժամանակ։ Բայց հիմա մենք հիմա քննարկվում է Երևանում նոր աղբավայր կամ աղբի վերամշակման նոր նախագծի հարցը։ Հիմա էլի այդ հարցը կքննարկվի, էլի կգաք, կասեք, բայց ռիսկերը, բանը, այն ով է տենդերը, ով է պետական մասնավորը, այս Կոտայքի բանը, որ ասում եք պետական կառավարում, Կոտայքի աղբավայրը, ի դեպ, կառավարում են համայնքները։ Կոտայք եւ Գեղարքունիք մարզերի համայնքները միավորվել են, ստեղծել են կառավարման, ուրեմն իրավակազմակերպչական ձևը կարող է այս պահին չհիշեմ, ՀＯԱԿ երևի թե, համայնքներով, 16 համայնքով կառավարում են իրենց համայնքների համար նախատեսված, ուրեմն աղբավայրը, տեղի ունենում աղբի, ուրեմն բան, տեսակավորում, մի բան, որ մենք էլի չէինք լսել, այսինքն մենք ենք սկսել այդ պրոցեսը, ժողովուրդ ջան, դուք սկսեիք, մենք էլ գայինք ձեզ քննադատեինք, որ ուշ եք սկսել, ասենք 2004 թվին սկսեիք այս պրոցեսը, մենք էլ ելնեինք 2005 թվականին, ասեինք, էս ուր եք հետ մնում Շվեդիայից, 2005 թվականին առաջ մնայիք։ Մենք սկսել ենք, եկել մենք դա մունաթ է գալիս, բանը, խոտի հետ կապված։ Դե, գիտեք, պարոն Դանելյան, պետք չի էլի բան անել։ Գիտեք, ամեն գործում պետք է չափը, այսպես ասած, ճանաչել, խնդրի չափը, ծավալը։ Այո, կան խնդիրներ, որոնք պիտի լուծի պետությունը, նոր աղբավայր կառուցի, կատալիզատորների հետ կապված հարցը լուծի, արտանետումների եւ այլն, բայց կա խնդիր, որ կապված է կուլտուրայի հետ։ Այսինքն կա խնդիր, որ հիմա Շվեդիայի կառավարությանը հանես, բերես, դնես այստեղ կառավարություն։ Կա խնդիր, որ չի լուծի Շվեդիայի, Նորվեգիայի, Դանիայի, Ֆինլանդիայի, բոլորին կոալիցիոն կառավարություն ստեղծենք, ասենք ժողովուրդ ջան, այս հարցը լուծեք։ Կա խնդիր, եթե խնդիրը ծագում է քաղաքացու մակարդակում, մի ինչ-որ խնդիր, էլի լուծելի է, բայց պետք է այդ քաղաքը փոխանակ գա կոչ անեք, ասեք ժողովուրդ ջան, մի վառեք խոտը։ Ասենք ես ամսի մեկ ամբիոնից Ասում եք ժողովրդին եք մեղադրում։ Ոնց թե կոմունալն է վառում։ Կոմունալն է վառում շատ ավելի վատ տվյալներ ունեք, դա ընդհանրապես նրանց հետ կարելի է շատ ավելի կոպիտ ու կոշտ լինել, քան բանը։ Եթե նման հարց կա, մենք գիտենք, չէ, որ Հայաստանում կա նման երևույթ։ Չոր խոտը վառել, գիտենք, չէ։ Դրա համար էլ հասնում է ինչ 50, շատ պետք է լինի, ինչ 50,000 տվել, սա ավիրել են բաները, սա համ հողի որակն է դա փչացնում, համ հողի բերքատվության վրա է դա, հաջորդ տարվա բերքատվության վրա է դա ազդում, էլ չասած ստեղծում է հրդեհավտանգ իրավիճակ։ Պլյուս դուք էլ ասում եք ընդերքի ջրերի, բայց ամբյոնից ասեիք։ Ես հիմա եկել խոսում եմ տեղից, ասում եք ընդերքի ջրերի, էստեղից ասեիք, պարոն Դանելյան։ Մարդիկ էլ լսեին հիմա աճող երիտասարդ սերունդը լսեր, նրանք էլ ասեին, վայ ժողովուրդ ջան, միգուցե իրանց, չգիտեմ, ավագ եղբայրներին, ծնողներին միգուցե ասեին, որ այն օրը լսեցի հեռուստատեսությամբ Գառնիկ Դանելյանը խոսում էր, ասում էր վատ բան է խոտը վառել, ինչի եք վառում։ Բա տենց է կուլտուրան ձևավորվում։ Բա տենց է քաղաքակրթությունը ասել, ասենք հասկացանք, պետությունը ինչ գնա ռեպրեսիվ ձևով ամեն մի հանդամասի վրա մի հատ, էդ էլ կարելի է, եթե տեղը հասավ դրան, միգուցե այդպես էլ պետք է անենք, բայց ես խնդրում եմ չթերագնահատել։ Ոնց են ասում, չէ՞, կայսրինը կայսրին, Աստծուն Աստծուն, պետությանը պետությանը, պետական ֆունկցիան անենք ճիշտ, բայց այնտեղ, որտեղ կա հանրահռչակման, հանրակրթության, քարոզչության էլեմենտ, դա էլ օգնեք մեզ, մեր ընդհանուրն է դա, ասենք, ներս չի, դա էլի ՔՊ-ի հանդա, էլի Դաշնակցության հանդամասա։ Ասենք, որ ժողովուրդ ջան, սիրելի հայրենակիցներ, չոր խոտ, խնդրում եմ, չվառել, դա չունի ոչ մի օգտակար հետևանք, ունի միայն վնասակար հետևանք, ոչ միայն ձեզ համար, այլև շրջակա միջավայրի, համայնքների և ընդհանրապես մարդկանց ֆիզիկական անվտանգության համար։ Շնորհակալություն։